Սիրելի մարդիկ, սիրելի ժողովուրդ, սիրելի բարեկամներ, տենց անգամ չբարեկամներ, դիմում եմ ձեզ։ Գիտեք, մի ժամանակ թատրոնում ներկայացում ունեինք, որը կոչվում էր «Պարոնայք, ամեն ինչ կործանվում է, բայց դեռ կարելի է ապրել եւ զվարճանալ»։ Ներկայացման մեջ մի հատված կար, երբ դիմում էինք հանդիսատեսին, ասելով, որ ինքներդ առաջարկեք ներկայացման շարունակությունը, ու մենք այդ ձևի կխաղանք։ Ու դահլիճից տարբեր կարծիքներ էին հնչում, ու ներկայացումը այդ ոճի մեջ, որոնք որ ավելի շատ էին կարծիքները, շարունակվում էր։ Ներկայացումը ավարտվում էր, հանդիսատեսը ծափահարում էր ու գնում էր տուն։ Դա ներկայացում էր։ Այսօր արդեն ներկայացում չի, այսօր երկրի հարցն է, ու ձեր տարբերակներն են հաշվի առնվելու։ Այն ինչ որ կատարվելու է, մեր յուրաքանչյուրիս ընտրությունն է լինելու։ Այ դա է ամենակարևորը։ Այնպես որ մի զլացեք, ընդամենը մի քանի րոպե է, գնում եք ընտրատեղամաս, տալիս եք ձեր ձայնը ձեր նախընտրած ուժին, ձեր նախընտրած մարդուն եւ հանգիստ շարունակում եք ապրել, որ վաղը ոչ մեկի վրա մեղքը չգցեք։ Ու եթե դուք այսօր չգնաք, ինչ որ մեկը ձեր տեղը անելու է այդ ընտրությունը։ Եկեք գնանք ընտրության։